Հայաստանի ղեկավարության վերջին հայտարարությունները բացասաբար են անդրադառնում Ղարաբաղյան կարգավորման գործընթացի վրա, հայտարարել Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովը Հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տայվոկ Լարի հետ հանդիպմանը. Մամեդյարովը կրկին պնդել է, թե մեջբերում եմ, օկուպացված հողերը պետք է ազատագրվեն, իսկ բռնի տեղահանվածները վերադառնան իրենց հայրենի տարածքները. Միայն դա կարող է երաշխավորել երկարատև և կայուն խաղաղ կարծիք է հայտնել Ադրբեջանի դիվանագիտական գերատեսչության ղեկավարը։ Էլմար Մամեդյարովի այս մեկնաբանությունը հաջորդում է Հայաստանի արտգործնախարարի տեղակալի հայտարարությանը, նախորդին Շավարժ Քոչարյանը խոսելով հակամարտության կարգավորման բանակցային գործընթացին Ստեփանակերտի մասնակցության անհրաժեշտության մասին մասնավորապես ասել է, որ անտրամաբանական է խոսել կարգավորման մասին, եթե բանակցություններում չի մասնակցում հենց հիմնական հակամարտող երկու կողմերից մեկը։ Ռուսաստանի հետ գործարքի շրջանակներում Թուրքիան հոկտեմբերից կսկսի տեղակայել S-400 զենիթահրթիռային համակարգեր, այս մասին հայտարարել է Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը։ Ռուս-թուրքական ռազմական այս գործարքը, որի արժեքը կազմում է մոտ 2.5 միլիարդ դոլար, մտահոգություններ է առաջացրել Արևմուտքում։ Մի շարք երկրներ պնդում են, թե ռուսներից զեն գնելով Անկարան անարգանք է հասցնում Հյուսիսատլանտյան դաշինքին։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ առաջին երկիրն է, որ Ռուսաստանի հետ նման խոշոր ռազմական գործարքի է գնում։ Ռուսաստանցի ամենահարուստ մարդկանցից մեկը Ռոման Աբրամովիչը ամբողջությամբ վաճառել է ռուսաստանյան առաջին ալիքի իր բաժնե տոմսերը և դուրս եկել հեռուստաընկերության սեփականատերերի ցանկից։ Առաջին ալիքի բաժնե տոմսերի հսկիչ փաթեթը պատկանում է ռուսաստանի կառավարությանը, 20% բաժնե մասը, որ տարիներ առաջ ձեռք էր բերել գործարար Բորիս Բերեզովսկից, Աբրամովիչը վաճառել է ՎՏԲ բանկին, գործարքի արժեքը չի հաղորդվում։ Տարիներ առաջ առաջին ալիքի բաժնե տոմսերի ձեռքբերման գործարքն ուղեկցվել է սկանդալներով, որոնք հասել են ընդհուպ, մինչև լոնդոնյան դատարան Բերեզովսկին պնդում էր, որ Աբրամովիչն իրեն ստիպել է վաճառել այդ բաժնե տոմսերն ավելի ցածր գնով, քան դրանք արժեին։ Նախագահ Թրամփի նախընտրական շտաբի նախկին ղեկավար Փոլ Մանաֆորտը դատապարտվեց 47 ամսվա ազատազրկման։ Վիրջինիայի Դաշնային դատարանը նրան մեղավոր է ճանաչել ֆինանսական մեքենայությունների մեջ, որոնք առնչվում են Ուկրաինայում նրա երկարամյա քաղաքական խորհրդատվական աշխատանքին։ Մեղադրող կողմի 19-ից 24 տարվա ազատազրկման պահանջը դատարանը չափազանց չհիմնավորված է գնահատել, շեշտելով, որ Մանաֆորտը նախկինում օրինազանցություն չի արել։ Բացի բանտային պատժից, դատարանը Մանաֆորտին պարտավորեցրել է նաև 74 միլիոն դոլարի տուգանք մուծել։ Թրամփի նախընտրական շտաբի նախկին ղեկավարը անցնում է նաև ամերիկյան նախագահական ընտրություններին Ռուսաստանի հնարավոր միջամտության գործով։ Առողջապահության և սոցիալական ապահովության ոլորտի բարեփոխումների տապալման պատճառով Ֆինլանդիայի կառավարությունը հրաժարական է տվել։ Դժգոհությունը հիմնականում վերաբերում էր առողջապահության և սոցիալական ոլորտին ուղված ծախսերի մեծացմանը։ 2015 թվականին ձևավորված նախարարների ներկայիս կաբինետը կգործի ժամանակավոր, մինչև ապրիլի 14-ին նախատեսված արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Մեծ Բրիտանիայի թագուհի Եղիսաբեթ II-ը Instagram-ում հրապարակել է առաջին լուսանկարը, համալրելով սոցիալական ցանցի ազդեցիկ օգտատերերի ցանկը։ Նրա առաջին լուսանկարը, սակայն, ոչ թե սելֆի կամ իր ճաշի լուսանկարն է, այլ տասնամյակների պատմություն ունեցող ընտանեկան նամակներից մեկը, որն ընդամենը մի քանի ժամում տասնյակ հազարավոր լայքեր է հավաքել։ Լուսանկարը թագուհին հրապարակել է լոնդոնյան գիտության թանգարանից, հենց այստեղից էլ նա իր առաջին Twitter-յան գրառումն էր արել։